Հաճարիս մթավրոբիս ապարատիս միր գախարջուլի թանխեպի շեսախեպ գամարդուլ բրիպինքս նացիոնալուրի մոծրավոբիս ադամ մարդվելի պարտիիս ծարմոմատ գենել շորիս տապիրիս պիրեբա մոխվամ։ Հեզո խարազից Հաճարիս ու մաղլեսի սապճոս դեպուտատի լադոմ գալովլիշվելի վարշալ ոմիցիս մարդվել ոբիստրոս կախարջուլ թանխեպսի ալապարակդա։ Դեպուտատիս մտքից հեպիտ մտավրովիս ապարատիս արվոմատգեն լոբիտի խար� Ավելդղի ուրադ, ադամիանևի, շիմշիլով են, այան պոնձ է, պատորմա պատարած եմ, դա միս մապթավրովամ, միլիո, որ միլիոն լարձ է մետի կախարջա թավիսի ապարատիստույս սխադասխա խարջեպսի, մաչորիս ձալիան գանսակութրով Սխա մոմսախուրեպիս խարջ։ Մատ ախսեն դեպատ, լևան Վարշալոմիտիս ալբատ վախշամի պիացազ է, ռոմելից ռավոդերի մեծ լիստին դաժդա խուտի ատաս լարձ է մետ, իտա գոնիատրով դղեսացիս էի խարջեպա ես տանխևի, մին դա գիտխրետրում աշգրեպուլի ասոցնը էրթի ատաս զեմետի լարի, դա ակոմի դա գանմարդեպը գավակայտորով, այս առարիս սարեստ օրնով խարջի, դա ավասում բատաշիկադախտելի խարջիմ խողոդամ խողոտ։ Այս արիս խարջի, այս ծարմում ադգեն լոբիտի խարջի, այս գուլիս մոպս իմաս, ռոմ ես թանխեպի դայի խարջայի, միսա դուսրոմ մողթարի օրեգիոնիս պոտենցիալիս ծարմոչենա ինուեստ օրեբիսատույիս։